Գոհար։ Այո։ Գտել եմ։ Ինչ։ Գտել եմ ոլորտ, որտեղ կանայք չկան։ Չեմ հավատում։ Բեռնափոխադրման ոլորտ, բա։ Գրիշ, ցավոք, ես քեզ պետք է հիասթափեցնեմ, նաև զարմացնեմ, որովհետև կա ուշադրություն դեպի էկրան։ Ինգա Մարտիրոսյան։ Հաջողակ գործարարին բնորոշ ճկուն միտք եւ կանացի նրբագեղություն, նպատակասլացություն եւ կամքի ուժ։ Կատարյալ կնոջ կերպար՝ Ինգա Մարտիրոսյան։ Անհատ, ում շնորհիվ ստեղծվեց եւ կայացավ Հայաստանում առաջին բեռնափոխադրող ընկերություններից մեկը՝ Միգ Տրանս Լոգիստիքսը։ Գործունեության ավելի քան 10 տարիների ընթացքում ընկերությանը հաջողվեց բեռնափոխադրումների ոլորտում սահմանել որակի չափանիշ։ Ընկերության հիմնադիր տնօրեն Ինգա Մարտիրոսյանի եւ մասնագիտական հարուստ փորձառությամբ թիմի շնորհիվ Միգ Տրանսն այսօր հանրապետության առաջատարներից է։ Սեփական պահեստներով եւ անհրաժեշտ քանակությամբ բեռնափոխադրող մեքենաներով ընկերությունը համագործակցում է հայաստանյան եւ աշխարհի բազմաթիվ ներմուծող եւ արտահանող ընկերությունների հետ։ Յուրաքանչյուր ամիս իրականացնում 10,000 տոննայից ավելի բեռնափոխադրում։ Տարիների անաչառ աշխատանքի արդյունքում հաճախորդների լիարժեք վստահությունը վայելող Միգ Տրանսի առաջնային նպատակը բեռնափոխադրման անվտանգությունն ապահովելն է, ինչը մեկտեղվում է ծառայությունների բարձր որակով եւ գնային ճկուն քաղաքականությամբ։ Համադրելով գործարար կնոջ եւ ընտանիքի մոր կերպարները, Ինգա Մարտիրոսյանն ապրում է ձեռքբերումները պահպանելու եւ զարգացնելու, ընտանեկան ջերմությունը մշտապես վառ պահելու տեսլականով։ Ինգա Մարտիրոսյան, գործարար կնոջ նրբագեղ կերպար։ Բեռնափոխադրման ոլորտի առաջնորդ կին անվանակարգում «Կոչումը կին ոսկե կոդ 2025» մրցանակը շնորհվում է Միգ Տրանս Լոգիստիքս ընկերության հիմնադիր տնօրեն Ինգա Մարտիրոսյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Միգ Տրանս Լոգիստիքս ընկերության հիմնադիր տնօրեն Ինգա Մարտիրոսյանին։ Մրցանակը կհանձնի Գրիշա Աղախանյանը։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ բարձր գնահատանքի եւ վստահության համար։ Այս մրցանակը միայն ինձ համար չէ, այս այն բոլոր կանանցն է, ովքեր ամեն օր համառությամբ, հավատով եւ նվիրումով կառուցում են իրենց ուղին։ Որպես բեռնափոխադրումներ իրականացնող ընկերության հիմնադիր իմ փորձից գիտեմ, թե որքան մեծ արժեք ունեն կայունությունը, պատասխանատվությունը եւ երբեք կանգ չառնելու համարձակությունը։ Մրցանակն ինձ համար հաստատում է, որ ճիշտ ուղով եմ ընթանում։ Սրտանց շնորհակալ եմ իմ թիմին, ընտանիքիս եւ բոլոր նրանց, ովքեր ինձ հավատալով քայլում են իմ կողքին։ Եվ իհարկե շնորհակալ եմ Վարկանիշին այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհավորում ենք։ Ահա տեսնում ես, Գրիշա։